Բնապահպանական ոլորտի իրավախախտումներ հայտնաբերվում են ոչ միայն ստուգողական շրջայցերի ընթացքում, այլև օպերատիվ տվյալներն իրացնելիս։ Նոյեմբերի 15-ին ժամը 17:50-ին ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները Դսեղի անտարտնտեսության հանդամասերից մեկում հայտնաբերել են բենզասղոցով կանգուն ծառեր հատող մի տղամարդու։ Դսեղի 47-ամյա բնակիչը հասցրել էր փայտանյութը մասամբ մանրացնել ու բեռնել իր մեքենան։ Տղամարդը փայտանյութի օրինականության վերաբերյալ փաստաթուղթ չի ներկայացրել։ Ռոպեների տարբերությամբ ապօրինի ծառահատման երկրորդ դեպքը հայտնաբերվել է Մարտ գյուղում։ Բաժնի ոստիկանները Լոռու մարզային վարչության քրեական հետախույզների հետ համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում հանդամասերից մեկում բենզասղոցով կանգուն ծառեր հատելիս հայտնաբերել էին 40 և 58 տարեկան տղամարդկանց։ Վերջինս իրավապահներին հայտնել էր, որ փայտանյութն իրենն է և ինքն է խնդրել 40-ամյա համագյուղացուն առանց համապատասխան թույլտվության հատել կանգուն ծառերը։ Տղամարդը փայտանյութն իր բակ տեղափոխելու համար դիմել էր նույն գյուղում բնակվող 27-ամյա մի երիտասարդի։ Վերջինս էլ իր բեռնատարով գնացել էր հատված ծառերը տեղափոխելու։ Շարունակելով միջոցառումները, Թումանյանի բաժնի ոստիկանները նույն օրը հայտնաբերել են ապօրինի ծառահատման երրորդ դեպքը։ Կրկին Դսեղի անտարտնտեսության հանդամասերից մեկում էր։ Դսեղում բնակվող 47-ամյա տղամարդը բենզասղոցով հատել էր Լորենիներ, մասնակի մանրացրել ու բեռնել էր իր մեքենան։ Բեռնատարները տեղափոխվել են Թումանյանի բաժնի պահպանվող հատուկ տարածք, դեպքերի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։